Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում, այսօր հյուրընկալել ենք առողջապահության նախարարության Ֆանարջանի անվան ռուսկաբանության ազգային կենտրոնի փոխտնօրեն ռուսկաբան Վիրաբույժ Արթուր Ավետիսյանին։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Քաղցկեղի դեմ պայքարի միջազգային օրվան ընթառաջ այսօր պարոն Ավետիսյանի հետ կխոսենք հիվանդացության տարածվածության ռուսկաբանության ոլորտում կատարվող բարեփոխումների մասին, ինչպես նաև առաջիկա օրերին Հայաստանում անցկացվելու է ռուսկաբանության ռուսկաբանական կոնգրեսը, որի մանրամասները նաև կներկայացնի մեր բանախոսը։ Խնդրեմ, պարոն Ավետիսյան։ Նախ շնորհակալություն հրավերի համար, ինչի շնորհակալություն, որովհետև բոլորիս հայտնի է, որ որքան շատ ենք խոսում ու խնդրից, այնքան շատ ենք նպաստում խնդրի լուծման, հա, եւ անգամ ամսի 4-ը, որ համարվում է փետրվարի 4-ը համաշխարհային քաղցկեղի դեմ պայքարի համաշխարհային օր, նույնպես այդ սիմվոլիկ օրը ընտրված այն պատճառով, որպեսզի մեկ անգամ եւս առիթ լինի բարձրաձայնել խնդիրը, օրը ընտրված է համաշխարհային հակակարգային պայքարի միության կողմից, UICC-ի, դեպ որի անդամ է նաև ռուսկաբանության ազգային կենտրոնը։ Թվերից ասացիք, ուզում եմ ներկայացնել Հայաստանում ինչ իրավիճակ ունենք հիվանդության տարածվածության հետ կապված։ Տեսեք, եթե ընդհանուր առմամբ վերցնենք Հայաստանը, ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում համարյա բոլոր լոկալիզացիաներով, քաղցկեղի բոլոր տեսակներով կա որոշակի միտում հիվանդացության աճի, եւ այդ առումով Հայաստանը շատ քիչ է տարբերվում այլ երկրներից։ Իհարկե, արդեն բուժման առումով, ապրելիության առումով տարբեր երկրներ ունեն տարբեր հաջողություններ, նրա մասին կխոսենք։ Հայաստանում առաջի տեղում արդեն տարիներ շարունակ կրկնական շրջանում զբաղեցնում է կրծքագեղձի քաղցկեղը, իսկ տղամարդկանց շրջանում թոքի քաղցկեղը, երկու դեպքում էլ տարեկան 1300-ից ավելի դեպք են ունենում։ Կարող եմ ասել, կանաչ շրջանում նաև հարգանդի վզիկի քաղցկեղի մոտավորապես տարեկան 250 դեպք, որը շատ ցավալի է, բացատրեմ ինչու, մոտ այդքան էլ հարգանդի մարմնի քաղցկեղ, շականակագեղձի քաղցկեղի թվերն են բավականին շատացել, 350 միջինում դեպք է լինում հանրապետությունում։ Եվ կարող եմ ասել, որ անցած տարվա մարտից մենք սկսել ենք թվայնացնել այս տվյալները, մեր այսպես կոչված կանցեր ռեգիստրը, հա, ռուսկային ռեգիստրը, եւ այդ թվայնացման արդյունքում մոտակա տարիներին կունենանք շատ ավելի պատշաճ ինֆորմացիա վիճակագրության առումով, բնականաբար ձեր հետ կիսվել։ Այս թվային աճի միտումը ինչով եք պայմանավորվում, կյանքի տեմպն է փոխվել, որակն է փոխվել, թե մարդիկ սկսել են ավելի շատ հետևել իրենց առողջությանը և հաճախ են դիմում բժշկի և բացահայտում։ Պատկերացրեք, մասամբ արդեն պատասխանեցի հարցին, նա պատճառները բազմաթիվ են, բնականաբար և կյանքի տեմպն է փոխվել, և կարծում եմ սննդի որակը ոչ դեպի լավը ամբողջ աշխարհում, և նաև նշանակություն ունի կյանքի տևողության երկարումը, այսինքն եթե տասնամյակներ առաջ միջին ապրելիությունը ավելի կարճ էր, հիմա ավելի երկար է, անգամ այդպիսի թեզ գոյություն ունի, որ ամեն մեկը չէ, որ այնքան է ապրում, որ հասնի իր ուռուցքին, այսինքն եթե շատ երկար ապրել, չարակ ուռուցքը կդառնա խուսափելի, դա էլ իր տեղն ունի հիվանդացության աճի մեջ։ Իսկ որ հիվանդները սկսել են ավելի շատ դիմել մասնագետների, այսինքն հետևում են իրենց առողջության այդ միտումը, նկատում եք։ Կա, բայց ցանկալիից շատ հեռու է իրականում։ Իսկապես ինչ դեպքեր եք գրանցում ձեզ մոտ ուշացած, շատ են։ Ցավոք սրտի շատ են, դա ամենացավոտ մասերից է։ Տեսեք, եթե բաժանենք ընդհանրապես հակառուցկային պայքարը, տարբեր շատ համալիր և բազմաբովանդակ խնդիր է, եթե բաժանենք այն, այն բաժանումը հետևյալն է, այսինքն կանխարգելում, որը լինում է երկու տեսակի, համակարգի կամ բժիշկների կողմից և բնականաբար բնակչության կողմից, հա, երկրորդը վաղ հայտնաբերում, երրորդը արդեն որակյալ ախտորոշում, հա, մյուսը որակյալ բուժում, հաջորդը ռեաբիլիտացիա, այսինքն վերականգնողական փուլը,
pacientneri, եթե ինչ որ պատճառով հիվանդությունը կրկնվել է այս ամենի ինչը զրոյից նորից կրկնվում է այդ դեպքում եւ վերջում եթե ինչ որ պատճառով չի հաջողվել պացիենտին բուժել, ապա պատշաճ որակյալ պալիատիվ խնամք, հա? Եվ այս ամբողջ շղթայի ամեն մի բաղադրիչը ունի շատ կարևոր բազմակողմանի մոտեցում, եթե սկսենք կանխարգելումից, տեսեք նախ ներողություն եմ խնդրում ինչ որ նման օրինակներ բերելու, բայց շատ ցայտ ունեմ։ Օրինակ հաճախ կանայք ամեն շաբաթ գրանցվում են մատնարդարի մոտ, շատ համառորեն ժամ են վերցնում, գնում են այնտեղ եւ ուտենց ամբողջ տարի, շաբաթը մեկ, երկու շաբաթը մեկ, բայց որ հարցնես վերջին անգամ երբ է ստուգվել, այդ հարցի պատասխանը չի կարողանա տալ, կամ շատ բորբոքված կարող են ասել դա վճարովի է, չեմ կարծում որ մատնարդարը անվճար էր օրինակ, այլ չեմ ասում որ որքան անվճար հնարավորություն հետազոտությունների հնարավորություն կա, եթե մի փոքր հետաքրքրվեն։ Ինչ վերաբերվում է ուշացած դեպքերին, ուշացած դեպքերին հենց այդպես է լինում, այն երբ որ որևէ կերպ չեն մասնակցում, այն կարգանդի պարանոցի քաղցկեղի սկրինինգը, որը 5 տարի շարունակվում էր Հայաստանում, բոլոր պոլիկլինիկաներում հասանելի էր կանանց 30-ից 65 տարեկան բոլոր կանանց, որ կարող էին այցելել, հա, 3 տարի մեկ առնվազն, դիմելիությունը բավականին ցած էր, բավականին, շատ հեռու էր ցանկալից։ Նույնը կրծքագեղձի քաղցկեղի պիլոտային սկրինինգը, բազմիցս խոսել ենք դրա մասին, ինքը այսօր կազմում է մոտ 40%, այսինքն եթե ինչ-որ մի բնակավայրում 100 կին կա 50-ից 69 տարեկան, բոլորին նախատիր հրավիրում ենք անվճար մամոգրաֆիայի, լավագույնը նրանցից 40-ն են գալիս։ Ավելի զավեշտալին այդ 40-ի մեջից ու մոտ որ խնդիրը գտնում ենք եւ սկրինինգի ամբողջ դրամաբանությունը այդտեղ որ մենք գտնենք վախփուլում եւ բուժենք, հա, երբեմն լինում է գտնում ենք, ապացուցում ենք որ մենք գտել ենք իր մոտ ուռուցք վախփուլում եւ կարիք ունի բուժման, որը կբերի լիարժեք բուժման, էլի չենք կարողանում պացիենտին բերել հիմա էլ բուժման։ Ի դեպ բուժման այդ փուլերն էլ անվճար են կոնկրետ դեպքը շատ ու մենք արդեն։ Շատ լավ, մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ, 168-ն է հարցնում, արդյոք ռուսկային հիվանդությունների երիտասարդացում նկատում եք, եթե այո, ապա ձեզ սա ինչով է պայմանավորված։ Որպես բուժող կլինիցիստ, այսպես ասեմ, առօրյայում այո, նկատում եմ այդպիսի բան, իսկ պատճառները շատ չեն տարբերվում մեր սկզբում հիվանդատության աճի մասին, որ խոսում էինք դրա մասին։ Տեսեք, փաստացի կա կարծիք, որ ընդհանուր բոլոր քաղցկեղների 40%-ը կարելի է կանխարգել, որպես ինչ մեծ թիվ է, հա, այսինքն այնտեղ առողջ ապրելակերպ, ծխելու դեռ համառ պայքար, ինֆեկցիաների հսկողություն, պատվաստումներ որոշ վիրուսներից, ֆիզիկական ակտիվություն, եթե մարդը ֆիզիկապես իրեն ակտիվ պահի, հա, խուսափի նստած կյանքից կամ գիրանալուց եւ այլն, այսինքն 40%-ը դա շատ մեծ թիվ է, եթե կարելի է դա միայն վարքով եւ կազմակերպչական հարցերով կազմակերպել եւ այսպես ասած կթեթեվացնել բեռը ախտորոշման եւ բուժման մասին, որը ռուսկաբանության ոլորտում չափազանց ծախսատար է։ Իսկ որ քաղցկեղի որ տեսակների գծով մենք ունենք բուժման հաջողություն, նկատի ունեմ կան ուղություններ այս հիվանդության հետ կապած, որ մենք օրինակ չգիտեմ բուժման 80% հավանականություն կա կամ ավելին, որտեվ հաճախ ենք, չէ, այս օրերին թեմայի մասին խոսելիս միշտ նշում, որ քաղցկեղը դատավճիռ չէ, վստահ են բժիշկներին, շարունակեն, մենք ինչ հաջողություն ունենք։ Տեսեք, եթե մի կողմ դնենք սկրինինգային ծրագրերն ու վաղ հայտնաբերումը, որը շատ կարևոր մաս է կրում, այլ արդեն ունենք ուշացած կամ ժամանակին, հա, գրանցված ուռուցք, փաստացի այսօր բուժման եղանակները, տեսակները ամեն ինչ հասանելի են եւ ամբողջ աշխարհի կողմից ընդունված այդ կլինիկական ուղեցույցները ամբողջովին հասանելի են բժիշկներին, բժիշկներից շատերը վերապատասխանում են նրանք ռուսկաբանության ազգային կենտրոնում, ոչ թե ցանկության դեպքում, այլ բժիշկները բոլորը պարտավոր են վերապատրաստվել ժամանակ առ ժամանակ արտերկրում, այսինքն թե տեխնիկապես, թե որակապես աշխատում ենք որևէ կերպ հետ չընկնել
զարգացած երկրներից, դա այսօր այդքան էլ դժվար չէ, նորից եմ ասում, ինֆորմացիայի հասանելիության պատճառով։ Եվ առանց որևէ օրգանի ուռուցք առանձնացնելու, ընդհանուր պատասխանած կլինի այն կետերում, որտեղ որ կարիք ենք ունենում թանկարժեք դեղորայքի, այդ կետերում բնականաբար մենք կարողա զիջենք առաջատար երկրներում։ Մնացած դեպքերում, երբ որ կոնկրետ դեպքը կարիք չունի գերթանկանոց դեղորայքի, առանձնապես բուժման արդյունքները չեն տարբերվում։ Օրինակ կրծքագեղձի քաղցկեղի պարագայում շատ է խոսվում, որ եթե վաղ է հայտնաբերվում, բուժման հավանականությունը կամ վերականգնման հավանականությունը տոկոս ավելի բարձր է։ Միանշանակ, բազմիցս խոսել ենք դրա մասին։ Սակայն լինում են դեպքեր, երբ որ անկախ ուռուցքի փուլից կարիք է լինում թանկարժեք դեղորայքի, ի ուրախություն մեզ, օրինակ նույն կրծքագեղձի քաղցկեղի մի ենթատեսակի դեպքում պետությունը արդեն 2 տարուց ավել է տրամադրում է մի թանկարժեք դեղորայք, որը որ պացիենտները հավճար են ստանում, հաստացի, եթե մոտավորապես կարողա ամեն մի ներարկումի գինը մոտ $1,000 համարժեք դրամ լինի, եւ պացիենտները 17 հատ տարվա կտրվածքով ստանում ամեն գինը։ Շատ լավ, թեման շարունակելով լրագրողի հաջորդ հարցը հնչեցնեմ. Դեղորայքային բուժման հատվածն ամենաթանկարժեք մասն է քաղցկեղի բուժման գործընթացում, որ մասն է պետությունը վճարում, որ մասը բուժառուն, ինչ տվյալներ կարող եք ներկայացնել։ Հա, տեսեք, մասնակի պատասխանեցի այն հարցում, որ դեղորայքը իսկապես շատ թանկ է, եւ այդ խնդիրը միայն Հայաստանում չէ, թանկարժեք է դեղորայքը ամբողջ աշխարհում, եւ կարող է տատանվել մի քանի հազար դրամից ամսական, մինչեւ մի քանի հազար եվրո նույն ամսական կտրվածքով, եւ նոր դեղերի, այսպես ասած, հայտնվելը շուկայում նույնպես շատ արագ է տեղի ունենում, եւ հավատացեք ինձ, անգամ զարգացած երկրներում միշտ չէ, որ ամենա նորագույն դեղերը հասանելի են լինում ամեն կենտրոնին կամ ամեն մեզ դիմացած ամեն երկրին, հա, շատերը միայն կլինիկական հետազոտությունների շրջանակներում են դեռ հասանելի լինում, եւ այս մասով մի իհարկե ցանկալի շատ հեռու ենք, բայց պետությունը ունի, այսպես ասած, համավճարային մոտեցում, որոշակի գումար տրամադրում է դեղորայքի գնման համար եւ սահմանափակ դեղորայքի քանակ, այսպես ասած, առաջին անհրաժեշտության դեղերի համար, բնականաբար բժշկի ծառայությունը, բուժքույրերի ծառայությունը դրանք ամբողջովին պետությունը վերցնում է իր վրա, իսկ եթե բուժման սխեման գերազանցում այդ տրամադրած գումարը, տարբերությունը փաստացի մնում է պացիենտի կամ հարազատների վրա, երբ ունեն լինում են այնպիսի սխեմաներ, երբ որ դա ամբողջովին ծածկվում է տրամադրած գումարը։ Շատ լավ, նախկինում այսպիսի դեպքեր հաճախ էինք հանդիպում, երբ ախտորոշումը կար քաղցկեղ, առաջի բանը, որ բուժառուի ծնողները կամ հարազատները փորձում էին անել, դա երկրից դուրս հիվանդին հանելն էր։ Այդ միտումը մեզ մոտ փոխվում է, դա մասնագետներին վստահելու խնդիր էր, թե որակի ծառայությունների որակի, եւ արդյոք տեսնում եք փոփոխություն։ Այդպիսի միտում կար, եւ ասեմ, որ շատ տարածված էր դեռ մինչեւ համավարակը, համավարակի պատճառով, հասկանալի պատճառներով այդ միտումը կանգնեց, եւ ինչ որ տևական ժամանակ, այսպես իմ սուբյեկտիվ կարծիքով, այդ արտասահման գնալու ճնշող մեծամասնությունը 100%-ին, դա ավելի շատ էմոցիոնալ բնույթ է կրում, հա, եւ շատ հաճախ, եւ ամբողջը ավարտում են, ժամանակ անցնում այդ հոգեկան ապրումները ընտանիքում ավարտվում են, եւ նրանք սկսում են շփվել նաեւ Հայաստանում բժիշկների հետ, տեսնում են, որ առնվազն ծառայությունների ճնշող մեծամասնությունը նրանք կարող են այստեղ նույն որակի ստանալ։ Ինչևէ, այո, կա նման միտում, եւ ծայրահեղ դեպքերում, երբ որ ինչ-որ հազվադեպ հանդիպող ուռուցքներ են լինում, հա, կամ պաթոլոգիաներ են լինում, որի համար փորձ է պետք, կան անգամ Եվրոպայում այդպիսի կլինիկաներ, որտեղ ամբողջ Եվրոպայից կարող է գնան այդ հազվադեպ հանդիպող ուռուցքի համար, նման դեպքերում մենք էլ կարող ենք խորհուրդալ, որ այդ ծայրահեղ դեպքում կարող եք դիմել այսինչին, եւ անգամ ունենք նման Ֆրանսիայում Գուստավ Ռուսի ռուսկաբանական կենտրոնում այդ համագործակցում ենք այդ առումով։
Շատ լավ, մասնագետների որակական հնարավորությունները բարձրացնելու ուղղությամբ նաև խոսենք կոնգրեսի մասին, որը առաջիկայում լինելու է փետրվարի 4-ին և 5-ին, կմանրամասնեք ինչ օրակարգով է։ Շատ լավ, ես սկզբից որ խոսեցի բաղադրիչների մասին, ակավրուցքային պայքարի շատ կարևոր բաղադրիչ է շարունակական կրթությունը, եւ մենք արդեն 3-րդ տարին շարունակ հայկական ուռուցքաբանական կոնգրես ենք անցկացնում, եւ սա 3-րդն է մեր այս անգամ ֆորմատը ընտրվել է այնպես, որ 1/3-ից ավելի զեկույցները լինելու են արտերկրից մեր կոլեգաների կողմից, ասեմ, որ ունենք շատ հայտնի եւ այսպես ասած որակյալ զեկուցողներ, Ստենֆորդի համալսարանի պրոֆեսոր ունենք ASCO-ի, ամերիկյան ռուսկաբաների միության անդամներ, բորդի անդամներ, ամեն կարևորագույն դեր խաղացող այդ միության դասախոսություններ են կարդալու մեզ մոտ, ունենք Եվրոպական ուռուցքաբանության դպրոցի փոխտնօրենը գիտական գծով նույնպես դասախոսություն է կարդալու, որից հետո մենք պայմանավորվելու ենք Եվրոպական ուռուցքաբանական դպրոցի սեմինարների շարք անցկացնել Հայաստանում, դա արդեն երկարատև պրոյեկտի մասին է խոսքը, նույնպես ունենք Փարիզից Եվրոպայի համար 1 ուռուցքաբանության կենտրոնից պրոֆեսոր զեկույցով, մենք բնականաբար մեր Հայաստան Հանրապետության ուռուցքաբանները նույնպես զեկույցի հնարավորություն են ունենալու, շատ հետաքրքիր ֆորմատով է անցնելու, վիրաբացի կոնգրեսից ունենալու ենք այսպես ասած live surgery, եւ վիրասրահում վիրահատությունը անմիջապես հեռարձակվելու է կոնֆերանս դալիչ, եւ երիտասարդները, բժիշկները կարողանալու են այդ վիրահատությունը նայել դալիճում նստած եւ միաժամանակ ուղիղ կապի մեջ լինել արտերկրից հրավիրված վիրաբուժի հետ, անգամ հարցեր ուղղել, լսել նրա մեկնաբանությունները վիրահատության ամենա կարևոր մասերում, նաև վերջում լինելու է այսպես ասած քվեարկություն, որի արդյունքում ընտրելու ենք լավագույն զեկույցները, քվեարկությունը լինելու է միայն մեր երկրի ուռուցքաբանների զեկույցների մեջ ենք ընտրելու, ինչու, որովհետև հաղթողներից 3-ին տրվելու է կրթաթոշակ, ինչը նշանակում կրթաթոշակ, կոնկրետ գումարի չափ, որը նա կարող է օգտագործել միայն սեփական կրթությունը զարգացնելու համար, օրինակ ինչ-որ մի կոնգրեսի գրանցվելու համար կամ մեկ հայտնի տեղ հոտված տպագրելու վճարի համար եւ այլն։ Բացի այն, որ փորձի փոխանակման հնարավորություն է տալիս այս կոնգրեսը, նոր կապերի հաստատման, մասնագետների փոխադարձ այցերի կազմակերպման հնարավորություն լինում է։ Միանշանակ, եւ ամենակարևորը, հավատացեք, երկու կարևոր բաղադրիչ ունի այս ամեն ինչը, երեք։ Մեկը, մենք եւս մեկ անգամ բարձրաձայնում ենք խնդիրը թե բժշկագիտության աշխարհում, թե հասարակությունում։ Երկրորդը դա կրթական մասն է, որը որ հնարավորություն ենք ունենում մեր կոլեգաներից ինչ-որ նորություններ լսել, հարցեր քննարկել եւ շատ հաճախ շատ հարցերի պատասխաններ ստանալ հենց ընդմիջման ժամանակ կամ հենց կոնգրեսի ժամանակ, եւ երրորդը, ինչպես ասացի, հնարավորություն ենք ստեղծում այդ շարունակական դարձնել այդ կրթական մասը, որովհետեւ այս անգամ մեր ընտրված հյուրերը, որոնք ի դեպ շատ հաճույքով եւ ոգևորությամբ են գալիս իրենց խոսքերից, հյուրերի մեծ մասը անմիջական կապ ունեն համաշխարհային ուռուցքաբանական կրթության հետ, եւ իրենց հնարավորությունները այդ ոլորտում շատ մեծ են, եւ կարկավում է, որ ակնկալում ենք Հայաստանում եվրոպական ռուսկաբաների դպրոցի դասախոսությունների շարք կազմակերպենք։ Շատ լավ, այս ամբողջ գործընթացում որքանով եք դուք ներգրավում նաեւ մարզային մեր բժիշկներին, մասնագետներին, թե այս կոնգրեսի համատեքստում, թե կոնգրեսից դուրս նաեւ մարզային այցելությունների շրջանակում։ Եթե կոնգրեսի մասով ասենք, այս տարվա կոնգրեսի մասնակցությունը գրանցումը, ինչպես ընդունված է ամբողջ աշխարհում, վճարովի էր, բայց օրինակ նա անվճար էր պոլիկլինիկայի ուռուցքաբանների համար, առաջնային ուղղակի անվճար է կլինիկական օրդինատորների համար, ովքեր դեր
ուսուցման փուլում են։ Ինչ վերաբերվում է մարզերին, այս տարի երևի մոտ 4 այց ենք ունեցել մարզեր, երբ մենք գնում ենք այնտեղ նմանատիպ սեմինար ենք կազմակերպում մեր գոհեկաների հետ, նախ կիսվում ենք նորություններով համաշխարհային, մեր անձնական փորձով, հա, կոնֆերանսի ֆորմատով։ Եվ զուգահեռ դրան pacientele ենք զննում եւ համապատասխան խորհուրդներ տալի, թե գործիքային զննման մասին է խոսքը եւ թե խորհրդատվության։ Ձեր այցերը ինչ են ցույց տալիս ռուսկային հիվանդությունների ախտորոշման, բուժման գործընթացում, առաջնահերթ խնդիրները մարզերում որոնք են։ Մասնագետների փոխանակ, առաջի հերթին դա մասնագետների խնդիրն է, երբ նրանք քիչ են լինում կամ մասնագետների միջին տարիքը բավականին բարձր է լինում, ինչը թույլ չի տալիս նույն ակտիվությամբ շարունակական կրթությամբ զբաղվել, օրինակ, չգիտեմ, մեկնել վերապատրաստումների եւ այլն, երևի հասկանալի պատճառներով, բայց առաջին հերթին դա մարզերում դա կադրային խնդիրն է, որը որ ռուսկաբանության ազգային կենտրոնը համորելով իրեն ոլորտի պատասխանատու, որը փորձում ենք լրացնել մեր կոլեկտիվի անդամներով եւ ժամանակ առ ժամանակ այցերով։ Շատ լավ, շնորհակալ եմ, մեր հարցերը սպառվեցին եւ վերջում պիտի խնդրեմ որպես մասնակից ձեր խորհուրդը։ Ես եմ շնորհակալ եւ պետք է նորից խորհուրդ տամ, որ առողջությունը պետք է խնայել եւ փայփայել դեռ երիտասարդ տարիքից, եւ որքան ուշ սկսել դա անել, այնքան դա դժվար է լինելու։ Բոլորին առողջություն եմ մաղթում, սիրեք ձեր առողջությունը եւ ձեր օրգանիզմը։ Շնորհակալ եմ, շատ ավարտենք։